գնալու բռնության, որ դուք չեք գնալու արյան, բայց մյուս կողմից ամեն օր ձեր թիվը պետք է աճի, ամեն օր մի պետական կազմակերպություն պետք է դուրս գա միանա մեր շարքերին, ամեն օր զինվորականները, ոստիկանները, ԱԱՍ-ի ծառայողները պետք է միանան մեր շարքերին, պետք է հասկանան, որ այստեղ լուծվում է մեր երկրի ապագայի հարցը, իրանցից յուրաքանչյուրի ապագայի հարցը. Եվ դրա համար դուք պետք է պատրաստ լինեք հետևողական պայքարի, աննահանջ, անտրտում, անվախ, օր-օրի վրա մեր թիվը պետք է ավելանա, մինչև այս իշխանությունը կհանձնվի։ Հիմա խնդրում եմ, հիշեք, որ թշնամի սադրանքի սպասում, որպեսի մեր միասնությունը ջարդի, ամենակարևորը մեր միասնությունն է, դրա ճանապարհը կա, եվ այդ ճանապարհը հաջորդ ելույթ ունեցողները ձեզ կպատմեն, նորից եմ ասում, 3 տարվա սխալը մի օրվա մեջ չի ուղղվելու, բայց եթե մի քանի օրվա համբերություն ունենակ, մենք կկարողանանք այս իշխանությանը ծնկի բերենք։ Շնորհակալություն։ Բայց եթե Արցախին օգուտ, հա՞, հարցի պատ